Նախ ուզում եմ հասկանալ, ինչ ա եղել, այսօր ինչի եք այդքան ջղագրգիռ, ինչ ա պատահել։ Կարող է խնդիրը այն ա, որ օգոստոսի 8-ից հետո երեք միջազգային ֆորմատի կարևոր հարթակներում ելույթ եք ունեցել ու երեքում էլ ստիպված եք եղել խոստովանել, որ այն օրակարգը, որը ժողովրդի վրա ուզում եք ծախել, տապալված է։ Ստիպված եք եղել վախվորած սենց ասել, խնդրում եմ Ալիևը թող պարզաբանի, ինչ նկատի ունի այս տերմինաբանությունը օգտագործելով։ Եթե տերմինների շուրջ եք պայմանավորվել, զարմանում եմ, ինչի մասին եք հայտարարում, որ այն բարդ հարցերի մասին պայմանավորվել եք։ Մունաթ եք գալիս ԵԽԽՎ պատգամավորի վրա, ասում եք դատապարտում եմ Զանգեզուրի միջանցքը տերմինը, որ օգտագործում ես։ Այդ մարդը Ալիևի տերմինն է օգտագործում, Ալիևին կարող է դատապարտեք։ Հետո ուզում եք հաջորդին կանգնենք, հաջորդ չորեքշաբթի որ գաք էստեղ, կանգնենք, աջ ձեռքը առաջ տնկենք, ասենք կեցցե մեր ֆյուրերը։ Ինչ անում եք, դուրները չի գալի։ Կար բանը կկողմնորոշվեք, վերջը մենք ձեր համար սրտի ընդդիմություն ենք, թե բան ենք, սպառնացող վտանգ, որոնց պետքա բան անել, ոչնչացնել։ Եթե ձեզ հանգիստ, Աննա Ալեքսանյան, չի եթե ձեր տենց սրտի ընդդիմություն ենք, բա խի եք հետապնդում։ Չի 70%-ի վրա քրեական գործեր կա, իմ գործընկերին չի նստած։ Բա սրտի ընդդիմության հետ տենց են վարվում, բայց այս ռևերանսները պետք չի, բանը, օրենքը պիտի փոխենք, քվեաթերթիկի վրա իմ նկարը պիտի լինի, էլ ինչ լինի։ Հասմիկ Հակոբյանը ասել է ձեզնից առաջ, ինչի համար եք էդ անում։ Հայտարարել է արդեն, էլ կարիք չկա դուք սենց ծածկադմփոց անեք, ասել է, որ Դաշնակցությունը փակելու եք։ Բան չի, էլի, ձեզնից առաջ է ընկել, ասել է, տենց կարիք չկա, չունեք դուք քողարկելու։ Հիմա հարցս, ԵԽԽՎ-ում, որ ասում եք, գլուխ եք գովում, որ Հայաստանը այնքան ժողովրդավար է, որ կան ընդդիմադիր համայնքապետեր, ովքեր ընտրվել են։ Պարզ հարց ունեմ ձեզ։ Մի հատ կասեք, այդ ընդդիմադիր համայնքապետերը ոնց է ստացվում, որ հենց ընտրվում են, իրանց նկատմամբ քրեական գործ է հարուցվում։ Ո՞ր ընդդիմադիր համայնքապետի նկատմամբ քրեական գործ չկա հարուցված։ Ոնց է ստացվում, որ ընդդիմադիր համայնքապետերը կամ հետապնդվում են ձեր օրոք, կամ սպանվում են, ոնց որ սպանվեց Վոլոդյա Գրիգորյանը։ Ոնց է ստացվում, որ այս երկրում պաշտպանված եք դուք, գերպաշտպանված, պաշտպանված է արցախահայություն տարածող բլոգերը, բայց ընդդիմադիր համայնքապետը, որի նկատմամբ կա լարվածություն, պաշտպանված չի։ Ոնց է ստացվում, որ 120 քննիչ ներգրաված են սրբազանին էլ լսելով, էլ չգիտեմ, հետևելով, այն տեղը, որտեղ մի քանի ամիս առաջ ձեր նկատմամբ ջախջախիչ հաղթանակ կատարվելու վտանգը տենց կար, այդ մարդուն կասկածյալներին ոչ հետևում են, ոչ գաղտնալսում են, ոչ զենքի գնումն են կանխում, որ սենց սպանություն չունենաք։ Այդ ոնց է տենց ստացվում ձեր ժողովրդավարության բաստիոնում։ Այդ որ տենց է, դուք ավելի լավ է խոսեք Պռոշյանի դաշնակցական համայնքի ղեկավարի սպանության մասին, որ Լռություն դահլիճում։ Մեր օրոք ինչ ա։ Լռություն դահլիճում։ Շատ լավ։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Տեղից չի կարելի խոսել։ Ավելի լավ է խոսեք դաշնակցական Պողոս Պողոսյանի սպանության մասին։ Իսկ Դաշնակցությունը փակելու իմաստը ո՞րն է։ Դուք ամեն օր Դաշնակցությունը փակում եք։ Ինքը, ես կարծում եմ, որ Դաշնակցությունը փակելու անհրաժեշտություն չկա։ Դաշնակցություն փակելու անհրաժեշտություն չկա, որովհետև Դաշնակցությունը ամեն օր ռեժիմով փակվում է։ Ասենց մի քիչ կձգի ու տենց հավերժ կփակվի, եւ դա այնքան կանխատեսելի բան է։ Ինչ վերաբերվում է օգոստոսի 8-ի օրակարգին, օգոստոսի 8-ի օրակարգը այդ դուք եք ուզում տապալվի, բայց դա բացառված է, որ տապալվի։ Ես այդ թվում միջազգային կառույցներում արձանագրումը արել եմ, որ չի կարա տապալվի, որովհետև խաղաղությունը իրականություն է, եւ խաղաղությունը դառնալու է ավելի ու ավելի ինստիտուցիոնալ։ Մնացածը, ինչ ասեմ, ձեր ելույթին արձագանքելու շատ բան չկա։ Արձագանք։ Սպասելի արձագանք էր։ Ես Դաշնակցության վերաբերյալ ձեր կանխատեսումները իրականություն կդառնան ճիշտ այնպես, ինչպես ձեր նախընտրական խոստումները։ Ես էլ այդպիսի կանխատեսում եմ անում։ Եւ հիմա էլ պահանջում եմ, այդ ումից եք դուք պահանջում, ում վրա եք մունատ գալի, այս սպանությունը խի չեք ասում բացահայտված։ Ես եմ բացահայտեք եւ դաշնակցական Հրաչ Մուրադյանի սպանությունը, եւ բան արեք, պատժեք մեղավորներին, եւ մարտի 1-ը վերջի վերջո բացահայտեք, եւ Պողոս Պողոսյանը, եթե բացահայտված հանգամանք չկա, բացահայտեք։ Դուք ում վրա եք մունատ գալիս։ Ու ի վերջո, դուք տեղ հայտնվեցիք ինչի համար։ Կրկնելու այն ինչ եղել է, հա՞։ Ավելի վատ ձևով կրկնելու։ Ու ինչ հեգնանք է, քանի տարի պայքարեցիք, որտեղ հայտնվեք։ 25։ Քանի տարի։ Հիմա եկել եք, գնացել եք, պայմանավորվում եք բաների հետ, այդ թվում թշնամական երկրի, թշնամական երկրի գլխավոր շտաբից աջակցություն ստանում եք, Ադրբեջանում ձեր մասին երգ կա, ինչ ուզում են տալիս եք, գալիս եք, ասում եք՝ դե տղա եք, հեղափոխություն արեք։ Վստահ եմ կանեն, դուք մի քիչ էլ սենց շարունակեք, այս հայտարարությունը մի քիչ էլ անեք, մի քիչ էլ Ալիևի դեմ գնաք վախվորած խոսակ, գայք ստեղ առյուծ կտրեք, ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը ամեն ինչում կհամոզվի ի վերջո։ Շնորհակալություն ձեզ։ Ձեր ուշադրությանն եմ հրավիրում, որ Փարաքար համայնքի ղեկավարի ցավալի սպանությունը ըստ էության կատարողները առնվազն բացահայտված են եւ որևէ կասկած չունեմ, որ ամբողջականությամբ կբացահայտվի։ Պողոս Պողոսյանի գործը դատարանում է եւ լրատվությամբ հետևում եմ եւ ենթադրում եմ, որ դա էլ կբացահայտվի։ Խորխորունու Վահրամ Խորխորունու սպանությունը բացահայտվում է, ենթադրում եմ, իհարկե դատարանի վճիռ չկա, բայց եթե դատարանի վճռի հասնի, համենայն դեպս բոլոր նախադրյալները կան, որ գործը կգնա դատարան, դա էլ կբացահայտվի։ Համոզված եմ, մարտի 1-ի գործը բացահայտված է, մնում է, որ պատասխանատուները ենթարկվեն արժանի պատասխանատվության եւ այլն եւ այդպես շարունակ։ Իսկ մնացածը էլի եմ ասում, ինչ մուննաթի մասին եք խոսում։ Մուննաթ ոնց որ դուք եք գալիս, բայց պատգամավոր եք, մուննաթ եկեք, բայց նույնիսկ դա չի փրկի Դաշնակցությանը։ Ինչ վերաբերում է մեր նախընտրական ծրագրին, ինչ վերաբերում է մեր նախընտրական ծրագրին, կառավարության 2021-ից 2026 թվականի ծրագրում, որ այս դահլիճում քննարկվել է եւ քվեարկվել, գրված է. Հայաստանի ժողովրդի առաջ կառավարության ստանձնած մեծագույն պարտավորությունը Հայաստանի եւ տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելն է։ Մենք այդ մեծագույն պարտավորությունը կատարել ենք եւ բազմաթիվ պարտավորություններ փոքրագույններից, բայց կարող ենք փոքրագույններին, միջիններին չանդրադառնալ նույնիսկ, բայց եթե պետք է անդրադառնանք։ Ամեն տարի ես գալիս եմ կառավարության 2021-ից 2026 թվականի ծրագրի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույց եմ ներկայացնում։ Այդ զեկույցը ամեն տարի ծավալով մեծանում է, բայց այդ ամեն ինչը դնենք մի կողմ։ Ծրագրում գրած է, որ Հայաստանի կառավարությունը Հայաստանի եւ նրա ժողովրդի առաջ ունի մեծագույն պարտավորություն եւ այդ մեծագույն պարտավորությունը կատարված է։ Ինչ էլ անեք, կատարված է։ Գաք մուննատ, չգաք մուննատ, դա ձեր կյանքում ոչ մի բան չի փոխի, իսկ Հայաստանի կյանքում շատ բան կփոխի։ Շնորհակալ եմ։